Եկեք ասենք։ Բարեկացություն։ Դուք կասեք մեզ, ինչ պետք է մեր հետ վերցնել, եթե ճամփորդության ենք գնում։ Վերջնայի ճամփորդություն գնալու մի քանի տեղ, հա, տեղեր շատ կա, որտեղ կարելի է գնալ ճամփորդել։ Նախ քաղաքային ճամփորդություններ կան, ճամփորդություն դեպի թանգարան, դեպի տիկնիկային թատրոն և ճամփորդություն սար և լեռ։ Հիմա պիտի հասկանանք, դու որտեղ ես ուզում ճամփորդություն գնալ։ Օրինակ, մենք երեկ առաջ օրը գնացել ենք Թևենիս լեռ։ Այնտեղ ինչ պետք է մեր հետ վերցնել։ Կարծում եմ ամենակարևոր բաները հարմար հագուստն է, բոթասներ, չէ, հարմար կոշիկներ, հարմար շալվար, հարմար շորեր, անպայման տաք հագուստ, մի ժակետ որևէ բան կամ սպորտային որևէ բլուզ, գլխարկ արևից պաշտպանվելու համար, անպայման պիտի վերցնենք մեզ հետ ջուր, համով բաներ, բայց գազավորված բաներ կարելի է, թե չի կարելի։ Չի կարելի, իսկ ջուր կարելի է վերցնել։ Այո։ Էլ ինչ պիտի վերցնենք մեզ հետ, հլը ասա։ Ես մտածում եմ, որ մեր հետ անպայման է վերցնել այսպիսի մի, մեր հետ պետք է վերցնել, ես մտածում եմ, օրինակ, մի ծիլատր, որ հանկարծ մեր շոքից։ Բա որտեղից ես միացնելու այդ հեսա, Թեղենիսի լեռի վրա կանգնած ես։ Որտեղից ես միացնելու, վարդակ չկա բա այդտեղ։ Դե լավ, ուրեմն դա երևի այդքան էլ կարևոր չէ։ Իսկ ես կարծում եմ, որ պիտի համով բաներ շատ վերցնենք, հետո էլ ինչ վերցնենք։ Հետո մենք պիտի նաև Իսկ հա պիտի լավ հոգեբերդի տանենք մեր լավ ընկերներին, չէ՞, թե չէ առանց ընկերի չենք ստացվում։ Մեկ էլ պիտի շարքով գնալ, թե չէ, եթե շարքով գնալ, կարող է մեկը կորի, Առաջին օգնության նյութեր պիտի վերցնենք, յոդ պիտի վերցնենք, չէ՞, պերեկիս պիտի վերցնենք, էլ ինչ պիտի վերցնենք, բամբակ, բինտ, սանտարիկ, չէ՞։ Դա նրա համար է վերցնում, եթե որ օրինակ այնտեղ փուշ է, հանկարծ եթե փուշը մի փուշ է, եթե որ դե արդեն բան է։ Իսկ հենց մի բան ասեմ, որ դուք գնացել եք, դրանցից ես մեր թվարկածը իջնել Հեսա կտամ ինչը չէր վերցրել։ Ես օրինակ տիկինն է, շատ ճիշտ բան է ասում։ Այդ եթե երբ որ մենք գնացել ենք այնտեղ, մենք ուզում ենք հաց ուտենք։ Չգիտենք ինչի վրա ուտենք։ Սփռոց ենք վերցրել։ Հա, այսպիսի մի այդ սփռոց է վերցրել, և այդ ինչ ուներ, դրա վրա դրել։ Իսկ ես իմ հետ տարել էի ջուրը, ես իմ հետ տարել էի, ես իմ հետ տաք շորերից եմ։ Հա, անպայման։ Վերցրել եմ իմ հետ ջուր և վերցրել եմ ուտելու բան։ Ուտելու ինչ կար մեջը։ Ես բերել էի իմ հետ հացով բրդուճ, և Բրդուճը։ Բրդուճը, երջուկ։ Իսկ կարելի է երշիկ տանել։ Այո։ Չէ, կապը չի կարելի, որտեղ երշիկը ինքը մսային բան է, ու պահածոյացված է երշիկը։ Պիտի տանենք պանիր, բանջարեղեն, մրգեր ու վերջ։ Այնպիսի բաներ, որ ճանապարհին փչանալու ենթակա չի, կարտոֆիլը կարող է լցվի, երշիկը կարող է վնասվի, ներփերշիկը կարող է վատ բան ստացվի, երշիկը ու ձեր ստամոքսները երբեմն։ Իսկ լավ էր ճամփորդությունը։ Հա, շատ լավ։ Չէ, դա չկա, շատ լավ։ Ես հեչ չեմ համարել ձեր ճամփորդությունը։ Ախմախ ճամփորդություն։ Այնտեղ մի հատ այսպիսի մեծ սար, ամենավերևը, երբ որ հասանք ամենավերևը արդեն, այնտեղ շատ գեղեցիկ էր։ Ու երբ որ ես տեսա մի հատ այսպիսի տեսարժան, իսկ լուրերը հիշեցրեցին, որ այս տարածքը ադրբեջանցիներն է, կարող է հանկարծ կրակի։ Ո՞վ ասաց այդ լուրերը քեզ։ Մի հատ այսպիսի կին էր։ Ո՞ւտ կարող ադրբեջանցիներին լինել, որ դու այնտեղ հանգիստ քայլում ես։ Եթե Ադրբեջանի սահմանում լիներ, դու պիտի վիզա ունենայիր, չէ՞, անձնագրով գնայիր, որ կարողանայիր սահմանն անցնել։ Հա, իսկ Ուզես սահմանը անցնես, առանց անձնագրի, կուզես կանցնես, կուզես չես անցնես։ Իսկ ինձ կասեք, ինչ է հարկավոր, որ ինչ ուղղվածություն է հարկավոր, որպեսզի հանկարծ սարը չգլորվես։ Ուղղվածություն, ինչ է հարկավոր ասացի, չլսեցի։ Ասում եմ, ինչ է հարկավոր, որպեսզի հանկարծ Հա, կարելի է փայտ վերցնել, հա, հետո թեք-թեք իջնել, հետո հա, ճամփորդություն գնաց խելք է հարկավոր։ Չէ, որ Հա, գիտեմ, որ խելքան կա, որ թե չէ հանկարծ արագ ասեցի, մեկ էլ տեսա ծխից էլ Իսկ դու նախ խելք ուներ, թե չուներ։ Ուներ։ Իսկ ասեց, եթե Հայաստանից, Երևանից դուրս չենք գնում։ Քաղաքային ճամփորդություն։ Կախված է վրա չէ ջան, որ ես գնում։ Ասենք, եթե դու գնում ես թանգարան, ասենք Երևանի պատմության թանգարան։ Ասենք դու պիտի այդ մասին, տարածքի մասին ու ոչ միայն այնտեղ, չէ, դու պիտի տարածքի մասին տեղեկություններ իմանաս, հասկանաս ուր ես գնում, չէ, թերևս բան, չէ, պետք է հասկանաս ուր ես գնում, ինչ շրջան է, ինչ ա եղել այնտեղ, ինչ բույսեր կան, հատկապես որ ճամփորդությունը աննպատակ չի, չէ, լողանալ է, ոնց Իսկ եթե հեսա 1 հոկտեմբերին արդեն կգնամ Գերուսիկի հետ Վրաստան։ Վրաստանում պետք է ինձ տանել անպայման։ Ես որ չգամ, ինչ իմանամ, ինչ է պետք։ Ինտեր Սևաստանցի Ինչա։ Ասում եմ, որ Ինտեր Սևաստանցի կրթահամալիրի տնօրենը չի։ Չի լինի, բայց ես կրթահամալիրի տնօրենը չեմ համարի։ Ինձ կարելի է։ Դուք B4-ի տնօրեն։ Հա, բայց ինձ չես Իսկ ընդհանուր բոլոր դպրոցների տնօրենը, էդի Աշոտ Լեան։ Այսինքն Տիար Բլյանը կարծում ես չի թողի, ես էլ այդ գամ։ Տիար Բլյանը երևի կթողի, դուք իր աղջիկն եք, չէ՞։ Հա, բայց ինքը ինձ որ տենց աղջիկավարի չի վերաբերում, վերաբերում է որպես աշխատող, չէ՞։ Հա, բայց ինքը ինձ թվում է կթողի։